Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում մարդկանց երկիրն է։ Թեթև թռիչքի դժվար կողմերի մասին ենք այսօր պատմելու, բալետային կոշիկներում թաքցրած վերքերն ու բոլոր ցավերը մոռացության տվող ծափերը։ Արամ Խաչատրյանի Գայանե բալետային ներկայացման վերջին փորձերն են։ Արմենի դերում թատրոնի առաջատար մենապարող Ռաֆի Գալստյանն է։ Ռաֆիի հետ զրույցը սկսում եմ հարցով, որ այլ հանգամանքներում երբեք չի կարելի տալ։ Ցույց կտաք ձեր վերքերը։ Իմ վերքերը, ճիշտ ասած, հիմա էսթետիկ չի լինի ամբողջ վերքերս ցույց տամ, բայց խնդրեմ մեջքիս համար, ոտքիս համար կապած է, չգիտեմ որքանով կերևա, այսպես անեմ։ Հա։ Մի հոսք ծնկներ, մեջք, ամեն ուրեք, մկաններ, մեծ մկաններ։ Այսինքն նույնիսկ եթե կապված չի եւ արտաքինից չի երևում, որ այնտեղ ներքուս չէ, դա անկեղծ թշնամուց չեմ ցանկանա նման ցավեր։ Այսինքն ինչ ցավի է դա նման։ Դա նման է մի անտանելի ցավի, որը որ ուղեկցում է քեզ միշտ, բայց որ մի տեղը չի ցավում, զարմանում ես, էլ ասում ես, երբ ինձ հարց են տալիս, երբ ես դու երջանի, ասում երբ որ ինչ-որ մի տեղից չի ցավում, այս ժամանակ ես ուրախ եմ։ Ու երբ ծափահարում են։ Ու երբ ծափահարում են։ Ես չգիտեմ այտենց պարող, որ որևիցե մի լուրջ վնասվածք չունենա։ Այսինքն դա մեր կյանքի մի մասն է, դա մեր խաչն է, որը որ տանում ենք ամբողջ կյանք։ Ինչի համար եք դուք տանում այդ խաչը։ Ինչպես ասացի, որ պարգևատրումը դրա դիմաց, մոտիվացիան, որ ցավում է, բայց ասում եք այ երևի այդ հոգու բավարարումն է պարգևատրումը, հանդիսատեսի գնահատականը։ Ծափերը, հա։ Ծափերը ամեն ինչ արժեն։ Երբ որ դու հասկանում ես, որ դու մի գեղեցիկ բան ես ներկայացրել հանդիսատեսին, կրթել ես սերունդ, ինչ որ չափով տարիների ընթացքում, չէ՞ որ փոքրերը գալիս են, դիտում են, սովորում են, վերցնում են, փորձում են քո կերպարին նմանվել, փորձում են քեզ նմանվել, այնպես որ հոգեպես ավելի բավարարվածություն ավելի տալիս, քան թե ինչ որ ֆիզիկական գնահատական։ Ֆիզիկական մեր գնահատականը, խնդրեմ, մեր ցավերն։ Ֆիզիկական ցավը տանում եք հոգևոր բավարարվածության համար։ Ռաֆին ասում է, թեև բալետը նուրբ արվեստ է համարվում, մեր բալետի տղամարդիկ ամենևին էլ նրբակյաց չեն։ Մեզանից չոբան մենակ մենք ենք, այսպես ասեմ։ Ինչպես եք համադրում ձեր այդ բարձր արվեստը եւ չոբանությունը, ինչպես դուք եք ասում։ Մենք չենք ապրում դերով կյանքում, այսինքն մենք մտանք դահլիճ, մտանք թատրոն, հա, շենք, մենք դառնում ենք այլ մարդ։ Մենք դերը ապրում ենք, դառնում ենք այլ մարդ։ Մենք չէ որ բազմաթիվ դերեր ենք, չէ, կերտում ու կար ժամանակահատվածում, չգիտեմ, շաբաթը մեկ ներկայացում կլինի, ամիսը 3 անգամ մենք այդ ժամանակահատվածում պիտի փոխենք մեզ ու Սպարտակից դառնանք, չգիտեմ, Կոմսբալից դառնանք Բազիլ, Բազիլից դառնանք Արմեն, Արմենից դառնանք Սպարտակ։ Այդ կարծրատիպերի այդ հարցերը լինում են, թե ապեր էս եք հակնում են, եք հակնում, ասես տրիկո եք հակնում, աղջիկ եք հանում, կանչեք գաք մենք օգնենք հանենք։ Դե մայրս պարուհի է, ունի իր պարային ստուդիան, բայց բալետի պարուհի չի։ Չէ, հայկական ժողովրդական պարերի մասնագետ է։ Իմ 10-ամյակին Վանուշ Խանամիրյանը ընտանիքով շատ մտերիմ ենք իր հետ, եկավ ու ասաց, ինձ փոքր ժամանակվանից Սպարտակ էր ասում, Սպարտակ, անուններ էր տալիս, հա, կերպարների, Արմեն էր ասում, չգիտեմ, Բազիլ էր ասում, իսկն թվարկում էր դերերը, որը որ մարգարեացավ նա հետո Պարիզի ստացվեց։ Մորոս ասաց, եթե չտանես բալետի, ինձ բարև չտաս, եթե չտանես Պարավեստի պետական քոլեջ, այդպես գնացի։ Դուք ոստացաք, թե սիրեցիք։ Սկզբում չէի հասկանում ուր էի ընկել, չեմ ասում չէի սիրում, չէի հասկանում ուր էի ընկել, ինչ աշխարհ էի ընկել, բայց հետո որ ամբողջ կյանքդ այսինքն մեջն ես ու ապրում ես դրանով, առավոտ քնում ես դա, զարթնում ես դա, հացս ուտում դա է, թեման։ Երևի իմ արյան մեջ էլ էլի այդպես մտավ։ Չեք նեղվում, որ օրինակ Instagram-յան աստղիկը ավելի պոպուլյար է, քան դուք։ Հա, դա ցավալի է, իրոք դա ցավալի փաստ է, TikToker-ները որ նկարում են, չգիտեմ ինչու ավելի հայտնի են նրանք։ Դուք ահռելի աշխատանք եք տանում եւ այդ արվեստը ներկայացնում եք եւ դուրս եք գալիս փողոց, դուք աստղեր չեք, իհարկե աստղեր եք հասկացողների համար, բայց
այդ TikToker-ները կարող է բոլորը պատտվել նայեն, որովհետև ճանաչում են։ Դե ասում եմ, ցավալի փաստ է, չնայած չեմ կարող ասել, որ ժողովուրդը չի գալիս ներկայացումներին, գալիս են, սիրում են, դրսում տեսնում են, նկարվում են, խոսում են, լավ խոսքեր են, ներկայացումից հետո գրում են, շնորհակալություն են հայտնում ներկայացման համար, բայց հա, իրականությունը այդպեսին է։ Մենք թատրոնի ասպարեզում, հա, թատերական ասպարեզում ամենաբարձր վարձատրվող պոակն ենք։ Հա, բալետի պարողները ամենաբարձրն են վարձ։ Տեսահոլովակներում եմ շատ նկարվել, գովազդներում։ Այդտեղից էլ լրացուցիչ։ Դե հա, դա արդեն այլ պրոյեկտներ են լինում, երբ որ հրավիրում են ապարելու արտասահման կամ չգիտեմ, այստեղ են պրոյեկտներ լինում։ Ռաֆին 2 անգամ ֆիլմում նկարահանվելու առաջարկները մերժել է։ Ֆիլմային զբաղվածությունը համատեղելի չէ թատրոնի զբաղվածության հետ, հատկապես երբ բարձր նշաձող ես դրել քո առջև։ Դա չարժի է ամեն ինչ։ Այս գեղեցկությունը ամեն ինչ արժի։ Նույնիսկ առողջություն։ Բալետային փորձերն Էմմա Լևոնովնայի զգոն հայացքի ներքո են ընթանում։ Ոչ մի բաց թողում նրա աչքից չի վրիպում։ Լևոնովնայի սիրտը թրթռում է յուրաքանչյուր պարողի հետ։ Տիկին Էմման բեմում ապրել է 24 տարի, հետո անցել սովորեցնելու փուլին։ 37 տարի է աշխատում է որպես փորձավար։ Տիկին Էմմա, ինչ հատկանիշներ են պետք լավ պարուհի դառնալու համար։ Բացի բնածին դրաններից, Օրինակ, ճկունություն, թռիչք, գեղեցիկ թաթ, ոտնաթաթ, այո, այնտեղ բազում բաներ կա, որը ինչից ինչ է գալիս, ռուսերեն մարկա, վերտուժները պազին այդ կոնքերի բացվածությունն է, որը 10 տարեկանից հետո չի փակվում, դա տալիս է հետագա շարժումների, բայց դա միայն բավական չի, դրա մեջ պետք է մտնել, առաջին աշխատասիրությունը, երկրորդը կոորդինացիան, երաժշտական լսողությունը և կոմպլեքս է դա, ընդհանուր մի կոմպլեքս է, որը այդ բնածին տվյալների հետ աշխատելով գալիս ենք մի արդյունքի։ Բալետի արտիստ դառնալու համար նախ պետք է մոտավորապես 8 տարի կրթվել պարարվեստի քոլեջում։ Հետո պահանջվող արդյունքներ ցուցաբերողներն ընդունվում են օպերայի թատրոն, բալետի խումբ։ Բալետը մի քիչ շատ սինտեզված է իր դժվարություններով, շատ գեղեցիկ է, բոլորին թվում է, որ սա ինչ է, բայց դրա մեջ է վարպետությունը, որ նայում ես ասում ես էլ կարող եմ, բայց դու չես կարող։ Ինչ հետաքրքիր բան ասացիք, ես ետնաբեմում դա էի մտածում, որ երբ նայում ես թվում է, որ հիմա կնետվես բեմ եւ նույնը կանես։ Այո, ու բոլորին թվում է, որ նա կարող բայց իհարկե ցանկությունը պետք չի կտրել մարդու մոտ առանց ցանկություն ինչպես լինել բայց հետո ամեն մարդ իրեն չի տեսնում իրեն կողքից են տեսնում Տիկին Էմմա, ձեր կարծիքն է հետաքրքիր, որքան թեթև է դա մատուցվում, որքան թվում է թե դա հեշտ է, ուրեմն այնքան մեծ աշխատանք է տարվել թիկունքում, այդպես է։ Այո, իհարկե այո, ոչ ոք չի գիտի, որ աղջիկների մատերը արունով լցված են, պլոկված են, նա ժպտում է, բայց այս ժպտի պես այնքան ցավ կա։ Երկրորդը բոլոր ընտանիք ունեն, երեխաներ ունեն, անկուն գիշերներ են անցկացնում, հասկանում եք, ու դա պետք է բեմում, որ հանդիսատեսը չտեսնի այն քրտինքը, այն մեկ անգամ էլ, ստոպ, մեկ անգամ էլ, 1000 անգամ, որ արդյունքի հասնես, տեսնում եք վերջնական աշխատանքը ներկայացման ժամանակ, ինչ լավ է եկան պարեցին, գնացին տուն, սա է։ Ինչի համար տանել այդ չարչարանքը։ Սերը դեպի բալետը։ Գիտեք ինչ, ով որ մտնում է, շատ դժվար է դուրս գա։ Հա։ Նույնիսկ բեմի օդը, բեմի դա հնարավոր չի նկարագրել, թե դա ինչ կարոտ է դեպի բեմը։ Հիմա միտեղ նկարահանվում են, ասում են, դե դերասացուտի տեքստ է կարդում։ Արտիստը բեմում է, դա լինի դրամատիկական թատրոններում, դա լինի օպերային արտիստ, դերասանություն բոլորս է կարող են կանել։ Իսկ պարարվեստի մեջ խոսք չկա, որ համոզիկ ես, չէ՞։
Բալետում խոսք չկա, բալետում կա շարժումների արտացոլում։ Տիկին Էմա, ձեզ դժվար է պատկերացնել կենցաղում, դուք այնքան ոչ կենցաղային եք։ Չի խոսում։ Ամեն ինչ կարող եմ անել։ Հա, ճաշեր, բան։ Աբույ, պաստարներ կպցնել, գաջել, շուշաթղթել, ներկել, ամեն ինչ։ Երբ եք դուք դա հասցրել Հասցրել եմ, երբ երիտասարդ էի, որտեղ շատ էի ցանկանում ունենալ նորը, լավը, գեղեցիկը տան մեջ, որտեղ ես գեղեցիկի մեջ եմ աշխատում, չեմ ասում փորձերը, այլ ներկայացումները, դրանք շատ մեծ գեղեցկություն են։ Երբ եք թուլանում։ Երբեմն եւ շատ ուժեղ։ Բոլորս մարդիկ Տանը, աշխատանքում ոչ։ Տիկին Էման իր կյանքի 75 տարիներից 61-ը թատրոնում է ապրել։ Внимание, женский балет. Четверка, мужской балет. Банда на сцену, пожалуйста. Ձեզ են կանչում։ մի քիչ հետ, մի երկու րոպե։ Շատ բնական, շատ բնական, այսպես, այսպես։ Հետո վերջում հագնում եմ իմ ակնոցները, որ լավ տեսնեն։ Որ լավ տեսնեք Ինչ են անում թերությունները։ իրենք բեմում։ Եվ դա ես եմ։ Ես լույս եմ տեսնում, ձգվում եմ։ Լույս եք տեսնում, ձգվում եք մի անգամից։ Արդեն ձեզ բեմում եք պատկերացնում։ Մարիամը 3 տարեկանից պարում է։ Թատրոնում աշխատում է արդեն 11 տարի։ 3 ամիս առաջ է ամուսնացել։ Որն է ամենադժվարը ձեր գործում։ Թողնել արվեստը։ Թողնել բեմը։ Այդ դա դժվար է։ Առաջիկայում պատրաստում եք մայրանալ։ Ներևի։ Այո։ Դուք ինչի հուզվեցիք, պատկերացրեցիք։ Պատկերացրեցի։ Ոչ։ Ինձ դեռ ոչ մեկ չէր լացացրել։ Իրոք դժվար է։ Հեշտ ինչի եք դուք հիմա մտածում դրա մասին, Մարիամ, որովհետև հեշտ ճանապարհ չենք անցել։ Դժվարություններ, վնասվածքներ, հա? Ու երբ որ դու զգում ես բեմի ամեն մի վայրկյանը, հիմա արդեն այս տարիքում բեմի ամեն մի վայրկյանը շատ թանկ է։ Իսկ հղիության այդ ընթացքում եւ այլն գոնե այդ 9 ամիսը կարողանում եք Չէ, ես թողնել։ գալու եմ։ Չէ, ես հույս ունեմ, որ ես կգամ այդ 9 ամիսը, Բայց այդ նագրուսկան չի վնասի երեխային։ Նույն նագրուսկան չի լինի, բայց կարելի է գալ եւ պարապել։ Պրոցեսն եք սիրում Ամեն ինչը։ արդյունքը։ Երբ որ ես փոքր էի, ինձ հետաքրքիր էր հագուստը, գույները, լույսերը, բեմը, ես հաճախ իմ ընտանիքի անդամներին էի ման գալիս զրիտիրի մեջ։ Իսկ հիմա արդեն ես հաճույք եմ ստանում այդ ամեն վայրկյանը, երբ որ ես բեմում եմ, երբ որ ես մտնում եմ բեմ, երբ որ ես բեմից դուրս եմ գալիս ու երբ որ գնում եմ տուն պարկում եմ, ես դեռ այդ ներկայացման մեջ եմ։ Երբ հարցնում եմ վերքերի եւ վնասվածքների մասին, Մարիամն արագ թաքցնում է վնասված ոտքը։ Չի կարելի։ Չի կարելի։ Այդ վաղն էլ ոչ մեկ չի տեսնելու։ Տեսախցիկների առջև միայն գեղեցիկը եւ շպիտ։ Մենք լրագրողներս փնտրում ենք ճշմարտությունը։ Իսկ ճշմարտությունն այն է, որ ձեր ոտքերը հիմա ցավում են եւ ցավում են նաեւ բեմում։ Եվ դուք այնտեղ վերքեր ունեք։ Միայն ես չէ։ Շատերն Չէ, են։ հասկանում եմ։ Եվ դուք այնտեղ վերքեր ունեք։ Վերք չէ, բայց վնասվածքներ ունի։ Ինչ եք պատրաստել։ Այսօր դեռ ոչինչ։ Իսկ 3 ձուկ։ Համեցեք ձուկ ուտելու։ Ձուկը կիվիով կամ դեղցով, շատ համով է։ Մարիամ, ինչ եք ցույց տալիս դուք հիմա։ Ցույց եմ տալիս Գայանե բալետից։ Բարև։ Սուս։ Դու վաղ ինչ ասես։ Ձեր ամուսնու եղբայրն է։ Ձեր եղբոր համար հեշտ է այսպիսի կենսակերպով կին ունենալ, ինչ եք կարծում։ Այո։
Իրանց տեսնելով իրանց ժպիտները Ձեր եղբայրը ամուսնանալուց հետո նիհարել է մի քանի կիլո։ Հակառակը։ ֆիլմ շատացել է։ Լավ, Մարիան, ուրեմն դուք ճիշտ էիք։ Այն թփով տոլման եւ ձկնեղենի տեսականին փաստորեն ճիշտ է։ Համեցիր հեղին է, համեցիր։ Բալետի արտիստ Գրիշա Սարգսյանը 1 տարի առաջ է վերադարձել բանակից։ Թեև ասում են բալետն ու բանակն անհամատեղելի են, Գրիշային հաջողվել է համատեղել։ Ես գիտեմ, որ բալետի արտիստների համար բանակի այդ 2 տարին, որ իրենք չեն մարզվում, չեն զբաղվում, բավականին լուրջ խնդիրներ է հետո առաջացնում եւ լինում է, որ ոչ թե լինում է, ասում են, որ հաճախ չեն վերադառնում բանակից, այդպես է։ Համաձայն եմ ձեզ հետ, այսպես ասեմ, ինքը բալետի արտիստի համար չի ծառայությունը, որովհետև տարիների ընթացքում ձեռք բերածը, որ դու 2 տարի ոչինչ չես անում, դեռև կորցնում ես ամեն ինչ։ Ինձ բարդ վիճակվեց, այսպես ասեմ, մոտ ծառայել եւ մասնակցել թատրոնի խաղացանկի ներկայացումներին եւ գալիս էի փորձերին, մասնակցում էի, պարապում էի, ֆորմայի մեջ էի մնում։ Այսինքն լիովին չեք կտրվել, հասցրել եք մարզվել ընթացքում։ Բայց դա իմ պարագայում շատերը չեն կարողանում այդպես ու ծառայությունից հետո շատ բոլորը չեն որ վերադառնում են էլի հետ, հա։ Տղամարդու համար ասում են, որ բալետը հայի գործ չի, որովհետև այսպես ավելի նուրբ մոտեցումներ է պահանջում, իսկ մենք ավելի այսպես բրուտալ ազգ ենք, դուք համաձայն եք։ Ոայ, ես համաձայն չեմ դրա հետ, բացարձակ։ Նու դա թույլ կարծիք է հայերի մեջ կարծում եմ, որ ինքը շատ նուրբ արվեստ է իրականում, բայց որ նախատեսված չի տղաների համար, չեմ կարծում, որ դա այդպես է։ Ինքը շատ ծանր ֆիզիկական աշխատանք է տարվում այդ ամեն ինչի համար ու ոչ բոլորը դա կարան տանեն։ Այնպես որ ինձ թվում է ինքը շատ բարդ աշխատանք է ու ոչ բոլորը կարան դրա միջով անցնեն։ Որքան բարձրություն դուք կարող եք բարձրացնել, ծանրություն պիտի կարողանաք։ Նու տեսեք, այդպես ինչ-որ կոնկրետ քաշ կիլոգրամ չկա, հա, որ նշված կիլոգրամ է ինքը։ Բարձրացնում ենք ըստ մեր զուգապարույներին, որ ասում են բալետ պարող եմ, ասում են, այն որ սենց մատների վրա են կանգնում, ասում եմ, դե հա, մատների վրա, բայց դա մենք չենք կանգնում, դա կանգնում են հա աղջիկները պոանտներով նախատեսված։ Գրիշա, քանի տարեկանից եք բալետով զբաղվում։ Բալետով զբաղվում եմ 10 տարեկանից, պրոֆեսիոնալ, 10 տարեկան եմ երբ ընդունվեցի քոլեջ եւ մինչեւ առ այսօր։ Ձեր ծնողները բալետի արտիստներ են։ Ծնողներս հայրս այո եղել է մենապարող այստեղ։ Անուն ազգանունը։ Անդրանիկ Սարգսյան։ Մայրս գիմնաստ է, մարմնամարզուհի։ Այդպես փոքրուց իմ մեջ եղել է սերը դեպի բարը։ Որ ձեզ շատ վճարեն, ասեն եկեք մեր հարսանիքին մի համար։ Ոչ, ես միանշանակ ոչ։ Բայց այդպիսի առաջարկներ ստանում են ձեր գոլեգաները։ Այդպիսի առաջարկներ ես ինքս ստացել եմ, բայց մերժել եմ, որովհետև չեմ կարծում, որ դա այն տեղն է, որ պետքա դու ներկայանաս։ Բալետի արտիստ ես դու ու այդ պահին ոնց որ հարսանիք ես սպառում, մի քիչ այն չի էլի։ Դու ինքդ քո արվեստը պետքա նախ եւ առաջ հարգես։ Դա է ամբողջ խնդիրը։ Երևում է, որ այդ դաստիարակությունն ու կուլտուրան մանկուց է դրված ձեր մեջ։ Կարծում եմ այո։ Փառքի ձգտում է։ Ոչ, համենայն դեպս ես չեմ ձգտում փառքի։ Ես ազնիվ եք ասում։ Այո, իրոք այո։ Բայց այսքան տանջվում եք, հասկանալի է, որ դուք ստանում եք էներգիա, դիցքեր եւ արվեստի հետ այդ առնչությունը, բայց միևնույնն է դուք կուզեիք, չէ՞ որ ձեզ շատ ճանաչեին, ձեզ որ առաջարկներ անեին, հրավերներ անեին, անկեղծ ասեք, դա նորմալ է։ Տեսեք, միգուցե ես ինքս այդպեսին չեմ, հա, երբեք չեմ մտածել այդպես փառահեղության եւ ինչ որ այլ բաների մասին։ Ես իրոք այն ինչ որ ես ստացել եմ հանդիսատեսից, ոչ մի բանի հետ չեմ փոխի։ Վերջի պահը, այդ ափերը, որ դու ստանում ես այդ էներգիան, այդ ուժը, իրանց որ փոխանցում են այդ ամեն ինչը,
Իմ համար այդ արդեն հերիք է։ Սիրած աղջիկ չունեք։ Ոչ այս բան։ Բայց աղջիկները պիտի բալետային կառուցվածք ունենան, որպեսզի գրավեն ձեզ, չէ՞ որ դուք Չեմ կարծում։ շփվում եք բալետային գեղեցկուհիների հետ։ Այո, իհարկե, բայց առաջնահերթ հա պետք է մարդը իր ներքինով գրավի ինձ համար։ Նու եթե ներքինով ինձ գրավի, բնականաբար կդառնա իմ սերը։ Ամեն ինչին փիլիսոփայական պատ։ Ես հասկանում եմ, որ դուք առնչվում եք արվեստի հետ։ Շուտով կլրանա Արմինեի բալետում ապրելու 20 տարին։ Ես 37 տարեկան եմ։ 2 երեխաների մայր եմ։ 2 տղա ունեմ։ Մեծ տղաս 11 տարեկան է։ Փոքր տղաս 6 տարեկան է։ Բալետը եւ ընտանեկան կյանքը համատեղելի են։ Այո, համատեղելի են։ Եթե ժամանակը ճիշտ կարգավորես, այո, ամեն ինչ կարող ես հասցնել։ Իսկ այդ ընթացքում, երբ երեխաներ եք ունեցել, դադար չեք ունեցել։ Այո, դադար եղել եմ։ Ինչպես եք տարել, դժվար եք տարել։ Շատ դժվար, իր դժվարությունները շատ կան երեխայից հետո գերանում ես։ Հետո պետք 1 տարի ես չեմ աշխատել երեխաներից հետո եկել եմ աշխատանքի, շատ փորձություններ ենք անցնում, դիետաներ ենք պահում։ Ամենադժվարը ո՞րն է ձեր գործում։ Գործում պետքա մեր բալետի դերասանուհին առաջին հերթին պետք է լինի աշխատասեր։ Կարող են ունենալ տվյալներ, բայց եթե աշխատասեր չլինես, ոչ մի արդյունքի չես հասնի։ Պուանտներ ունենք, ես ափսոս հետս չբերեցի, որ ցույց տամ։ Բայց պուանտներ կանգնելու համար մենք 3-րդ դասարանից, 7-8 տարեկանից աշխատում ենք, որ կարողանանք բարձրանալ մատների վրա։ Ավելի շատ ֆիզիկական վնասվածքներ են լինում, թե էմոցիոնալ։ Ես կարծում եմ, որ մեծ կրքերի արվեստում, նաև վիետնամում մեծ կրքեր են լինում, դերերի համար պայքարներ եւ այլն եւ այլն։ Դե բալետի դերասանուհին նաև դերասան է, առանց էմոցիաների բեմ բարձրանալ անհնարին է։ Դերը չես կարող է շարժումները տեխնիկապես անել, բայց եթե բալետի դերասանուհին էմոցիա չունենա, հանդիսատեսին չի կարող փոխանցել այն, ինչ որ նա զգում է, ինքը պետք է զգա նախ եւ առաջ ինքը ինչ օրինակ ես ապարում եմ իմպերատրիցայի դերակատար եմ ստանում, բայց դու այդ ժամանակ պետք է զգաս, որ դու իմպերատրիցա ես, դու կայսրուհի ես, որ քայլում ես։ Չէ, բայց դուք վիետնամային կրքերի մասին չպատմեցիք։ Ինչի համար են լինում տարաձայնություններ, կոնֆլիկտներ։ Անկեղծ ասած բոլորը ասում են, բայց մեր թատրոնում փառք Աստծո այդպիսի, չէ, անկեղծ եմ ասում։ Այդպիսի բաներ չկան։ Համենայն դեպս մեր կոլեկտիվը շատ լավ կոլեկտիվն է։ Ձեր մասին չեմ ասում։ Ընդհանրապես բալետային ետնաբեմերում ինչ կրքեր կարող են եղալ։ Ձեր մասին չի խոսքը։ Ես չգիտեմ դրսում ինչ են ասում, բայց այստեղ շատ լավ է։ Ոչ մի բաներ չի լինում։ Ես չեմ կարող ասել ինչ էմոցիաներ են լինում կուլիսներում, շատ նորմալ աշխատում ենք։ Ինչի համար եք վիճում, նեղանում, մրցում։ Կուլիսային կրքերի մասին Արմինեից ոչ մի խոսք։ Այնպիսի գեղեցիկ, կատարյալ արվեստ է մերը, որ դրա մեջ ինտրիգա արդեն ավելորդություն է, անկեղծ եմ ասում։ Չեմ հավատում ես ձեզ։ Չէ, հավատացեք։ Ինչի եք իդեալականացնում։ Որովհետև մեր արվեստը իդեալական է։ Իդեալական։ Այդպես չի լինի։ Ես հիշում եմ այդ ֆիլմը Սև կարապետեք։ Այո, ես հիշեցի այդ ֆիլմը եւ հիմա լսում եմ, թե դուք ինչ եք ասում։ Հա, չէ, արվեստ պետք չի կեղտոտել, ամեն ինչ պետք չէ, բայց դուք հիշում եք, չէ՞, Սև կարապը ֆիլմը։ Դե տեսնում, դա տրեյլեր է, ռեժիսորը այդպես է պատկերացրել։ Դե ռեժիսորը չի կարող դա ինչ-որ օդից վերցնել, ուրեմն այդ կրքերը կան, ուրեմն կա այդտեղ ճշմարտություն, իսկ դուք այսպես։ Չէ, չեմ քողարկում, մեր թատրոնում չկա, անկեղծ եմ ասում։ Մեր թատրոնում մեր կոլեկտիվը
շատ լավն, անկեղծ եմ ասում, եւ աղջիկները եւ տղաները։ Անկեղծ եմ ասում, որ ասում են պոնտների մեջ չգիտեմ ինչ են անում, Այդ տեսեք քիչ-քիչ պատմում եք, ինչ են անում։ Չկա, որ անկեղծ եմ ասում, Իսկ ինչ են անում։ Ինչ ասես դերասանուհիները պատմեն, մոտ չկա, եթե մեկի ոտքը վնասվում է, չէ, կամ աղջիկներից, բոլորը ամիջապես հավաքվում են ու միայն օգնում։ Չկա Չէ, բայց ինչ են պատմում, որ դուք ասեցիք։ Դե չեմ ասում պոնտներից իսկ մամներն են անում, չեմ, մեն չկա, Բաշո թատրոնում, որ պատմում են, էլի անհեթեթություններ, մեր թատրոնում չկա։ Իսկ ինչ են պատմում Բաշո թատրոնում։ Չեմ ինչ են պատմում, ես չեմ ասին չեր են պատմում։ Հա, եթերային չի։ Եթերային չէ, այո։ Պաստորեն Բաշոյի թատրոնում ոչ եթերային բաներ են տեղի ունենում, իսկ մեզ մոտ ոչ։ Մեր մոտ շատ լավ, չէ, իրոք մեր մոտ շատ լավ է, ամեն ինչ։ Դες մի դրվակ պատմեք, ինչ են պատմում Բաշոյի թատրից։ Ես հիմա հնարավորություն չունեմ գնալ եւ այնտեղի դերասանուհիներից հարցնել, ձեզ պատմել են, ինչ չեն պատմում։ Կարող է դա էլ չլինի, բայց պատմում են, որ դերի համար իրար վնասում են, չգիտեմ, բրդվում են, չգիտեմ, ինչեր կարող ասել, ասում են։ Բայց մերը, չգիտեմ, մեր կոլեկտիվը շատ լավն է համենայն դեպս։ Չէ, լավ չեմ վստահում։ Նեղվում եք դուք այդ փաստից, որ դուք ահա բեմում եք, դուք դերասանուհի եք, դուք այդպիսի արվեստ եք ներկայացնում։ Կարող եմ ասել, շնորհակալություն իմ ամուսնուն, որ ես կարող եմ զբաղվել իմ սիրած գործով։ Այո։ Եթե այո, շնորհակալ եմ իրեն։ Եթե երկու արվեստագետներ ունենք ամուսիններ, որ այստեղ են աշխատում, իրանց շատ դժվար է ֆինանսապես, այո, աշխատավարձները շատ ցածր են։ Եղել է որ նեղանակ հանդիսատեսից պատմել։ Չի կարելի այդպես բան անել։ Չի կարելի։ Լինում է գալիս են անտարբեր են, հեռախոսների մեջ են նայում, կարող են վատ պահել։ Ոչինչ, հանդիսատեսնել է դաստիարակվում ժամանակի առումով, քիչ-քիչ դաստիարակվում է, որ պետք է իմանան թատրոնում ինչպես պետք է իրենց պահեն։ Ուղղակի պետքա երեխաներին փոքր ժամանակվանից բերել թատրոն, փոքր ժամանակվանից, որ իրանք այդ իմանան իրենց ինչպես պետք է պահեն, ինչ պետք է անեն։ Երբ են ձեզ մոտ գնում թոշակի։ Թոշակի։ Պետք է գնանք 62 տարեկանում։ Բայց քիչ առաջ ասացիք փոխվել է, օրենքը մինչև այդ տարիներ առաջ 20 տարի, եթե դու աշխատում ես թատրոնում, դու կարող ես գնալ թոշակի եւ մեկ տանում եք թոշակ։ Ով կարող է շարունակել աշխատում էր թատրոնում։ Հա, ինքնակամ, կուզիք շար։ Իսկ թոշակը ինչքան է ձեր։ Անկեղծ ասած չգիտեմ թոշակը ինչքան է, որովհետեւ ես պետք է աշխատեմ մինչև 62 տարեկան պարտադիր թատրոնում, նոր գնամ թոշակի։ Իհարկե դա անհետեթություն է, որովհետև մեր արվեստը, եթե կատակի չվերածենք, երիտասարդ արվեստ է։ Բեմը սիրում է երիտասարդներին, այո, համաձայն եմ ես։ Մտածել եք, որ բեմ չլինեք, ինչ եք անում։ Երկրորդ մասնագիտություն, ինչ կընտրեի։ Դե հա, ձեզ դուք մտածում եք, որ եթե չլինեք բեմում, ապա թե այդ եթեն թույլ չեք տալիս ձեզ։ Անկեղծ ասած դեռ չեմ մտածում, բայց եթե տարիներ անցնեն, երևի կընտրեմ դասավանդելը, երեխաներին դասավանդել։ Ձեր արվեստը էլի։ Իհարկե կփոխանցեմ իմ գիտելիքները արդեն փոքրիկներին։
դիտում էիք Մարդկանց երկիրը հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ կիրակի եւ շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։